Այս հանրահավաքի գլխավոր նպատակներից մեկն էլ նաև մեր թիմակիցներին ոգևորելն էր, մեր բոլորիս ջանքերը մեկտեղելն էր, եւ ես կարծում եմ, որ առաջիկայում էլ եթե լինեն նման ակցիաներ, հուսով եմ, որ կլինեն, որովհետեւ դեռ նախընտրական քարոզչության մեկնարկ գոյություն ունի, դեռ ամփոփում պետք է լինի նախընտրական քարոզչության։ Ես կարծում եմ, որ մենք ականատես կլինենք, վստահ եմ, ականատես կլինենք շատ ավելի գեղեցիկ տեսարանների, գեղեցիկ ես նկատի չունեմ միայն մարդկանց քանակը, որովհետև այնտեղ գեղեցկությունը մարդկանց ոգևորությունն էր, մարդկանց տրամադրությունն էր, այդ հանրահավաքի էներգիան էր, նրա երիտասարդական կազմն էր։ Օրինակ, ես բոլոր հանրահավաքներին մասնակցել եմ այս շրջանում։ Ես այնտեղ տեսել եմ մարդկանց, որոնց ուրիշ ոչ մի առիթով, ոչ մի ուրիշ հանրահավաքի չեմ տեսել, այսինքն այդ հանրահավաքի մասնակիցների մեծամասնությունը նրանք այս պայքարին նոր միացած մարդիկ են։ Եվ եթե նկատի ունենանք, որ ընդդիմադիր տարբեր այլ քաղաքական ուժեր ունեն եւս իրենց աջակիցները, ընդդիմադիր դաշտի կոնսոլիդացիան ուղղակի փոխելու է մեր երկրում իրավիճակը, եւ կարծում եմ, որ պերաշկի ուտողները շատ լավ հասկանում են այդ ինչա կատարվում։